Georgia, chicken, very big part. Chicken, the pata. Ah, pata, Mongolia, pata. Բայց ինչու եք ոստիկաններին ադրբեջանական անուններ տալիս։ Ոստիկաններին չէ, բայց այդ բերեկներին, որ հաստատ։ Ո՞նց ասեք։ Ինչ խնդիր է, ասեք Bastion. Ես դեմոկրատական ես ամեն ինչ։ Վարչապետի այցը 10-10 հազարավոր ոստիկաններով։ Սրա մասին է խոսքը։ Երեք մյուս օրը խոսում էր Դանիայում, որ մեր դեմոկրատական ազատությունները, պահպանեք մեր դեմոկրատական ազատությունները սկզբից։ Սա է, ես թեքել եմ ցեզ ազատությանը, թեքել եմ ցեզ դեմոկրատիան։ Մենք ուղիղ եթերում ենք։ Թող լինի ուղիղ եթերում։ Ես բաց ասում եմ։ Սա դեմոկրատիա չի, սա ոստիկանապետություն, հա, սա ես կասեմ ենիչերապետություն, նույնիսկ ոստիկանապետություն չի, ենիչերներ են սրան։ Շնորհակալություն։ Հիմա դուք ձեր դժգոհությունը ինչի՞ վերաբերյալ եք արտահայտել։ Ես արտահայտեցի նրա վերաբերյալ, որ մեր ազատությունը սահմանապատված է, ժողովրդի ազատ շարժվող իրավունքը սահմանապատված է, ինչի՞ ինչպես հայտի տիկին եք ասել, ոչինչի համար, ոչինչի համար սահմանապատել են նրանք։ Ես ուզում եմ քայլեմ, այս մայթով ուզում եմ ոսնեմ օպերա հրապարակ։ Միջոցառում է ասել։ Լավ, ինչ, ինչ կարծիք ունեք։ Հասարավոր միջոցառում եմ։ Արիլ հոգնանկեն Ենիչերների օգնությամբ, ենիչերների աջակցությամբ դեմոկրատիայի մեջ ենք ապրում։ Բայց հիմա ձեր ազատ խոսքի համար, ձեր ազատ խոսքի համար ով է գալու ձեզ, օրինակ ծեցի, ինչ եք դժգոհ բանից, դեմոկրատիայից։ Մնացել է, որ մեզ ծեցեին։ Բայց ինչի համար ծեցեն։ Ինչի համար ծեցեն։ Ինչ մենք մենք սխալ արում։ Իշխանությունն է ասում, էլի ես իրանց ասած եմ։ Դե մենք իշխանություն չունենք, ասեցի, դեմոկրատիա է, սա ոստիկանապետություն է, սա բերետապետություն է, սև ու կարմիր բերետապետություն է, բերետավորների պետություն է։ Մերսի։ Սա բան, աշխարհի ոչ մի երկրում չեք կարող տեսնել։
Հովյանը, այն որ ասում է դի ոստիկանական պատնեշով գնաց գործի գաս, այ նույն է դա։ Ինչի կան լիցուներին մեղեց, չբավարարված չներին, ու կատաղաց, այո։ Չգիտեմ, Նիկոլ Փաշյանը, ստեղը Մոսկվայից որ եկավ այդ բանը մի հատ մի փոչ ծաղիկ գցեց, այն ինչ այն բանը լիճը հաղթանակի։ Դրանից հետո կներեք, դրանից հետո չգիտեմ Նիկոլ Փաշյանը այստեղա թե չէ։ Ես էլ եմ նույնը լսել, որ այսօր ֆորում ունի եվրոպացիների հետ։ Թեսխի չեն ուզում մարդիկ էլ մասնակցեն տենան, թե կուսերվից չի հասկացում։ Օպերայի դեմն է սաղ կաֆեներ են շարել, ինչ են արել, բաներ են սարքել, չեն էլ կարան դե միտինգ բան անեն, թեսխի չեն ազատ տեղը շաշտալի, ես չգիտեմ ինչ են ուզում։ Ընդհանրապես ֆորումը թող մարդիկ կանգնեն տենան, վերջը իրանց հարցն է։ Թողամեկը իրազեկվեն, թե ես ինչա, ոչ մեկը ոչ մի բան չի ասում։ Ժողովուրդը դժվել է, երեխեք ջան։ Ժողովուրդը ուղղակի դժվել է, չգիտեմ ես ինչ են անում։ Ինչն է լավական հողերը սախտալով կան տղա ջան, դա ես ուզում իմ անաս։ Այդ սուտ բանը, այդ բաստիոն, խաղաղապահություն, չգիտեմ էլ ինչ ասացի, ժողովրդավարություն, սուտ, միֆ։ Հողերը թող չտան երկու հետ են սիրլեն։ Հիմա այսօր իմ հայն ինձ սիրլի, դրա համար են լավ, թե թուրքը գա այսօր մտնի ու քուն տանիքը, որն է լավը, որ արդեն եկել է, բկրներից կանգնել է, Արցախը տվին, կնտեղը նենց, ընդեղը նենց, որն է լավ, ասեք։ Ինչ է նշանակում հատուկ միջոցառումը։ Ասում են զամանադրություն են սպապանում, սայած ես զամանադրություն։ Միատ կարտացեք զամանադրությունը, հասկացեք ինչ բանա մեր զամանադրությունը։ Ինչ է գրված այնտեղ, նոր պաշտպանեք, եթե դուք կարտացած գրակ էդ, ոստիկաներ լինեիք, սխալ չէիք անի սենց։ Օտար երկրը եկել եմ, երկրից մեկ չեմ։ Ասում եմ ու՞մ եք պաշտոնան, ասում եմ զամանադրություն։ Հագը երթամ։ Զամանադրական կարկերը, ես հիմա ձեզ հարցնեմ, զամանադրությունը ինչ է գրված։ Որ Նիկոլը կարող է մեր հովերը տա։ Ոստիկան նայան ոս է գազի, ուտեղ են որ անցած։ Ոստիկանություն չեն ամջնան, չեմ հասկանալ։ Դու կուր կուզեի գնալ։ Ես կուզեի փագը երթալ։ Քանի օպերային արչեվը հրաբանակը։ Եվ կարելի չէ։ Որտեղից եք եկել։ Կարևոր չէ, ես հայ եմ, եկած եմ հոս, պիտի բդդիմ, պիտի շրջիմ, կամ ծերնարգիմը պիտի մասնակցի, ազատ պետք ես, կամ ես իմ հայրենի հողից վրա։ Որ կողմեն որ թարցա, ոչ սիրանության համ մգա, խումբ մգա, ինչ է, քողեք, ավազագեք, Կանաչախի չեք թողում։ Այդ երբ է, ես լրագրող եմ, ինչի՞ թույլ։ Կանաչախի չեք թողում։ Հետ, հետ, հետ։ Վայ, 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 վայ։ Խփեց են աղջիկ։
Դուք ինչից եք դժգոհ։ Ամեն ինչ։ Որըսով պաշտպանում եմ։ Որըսով գնում ես նայեմ վերան, ասեմ մի տեղ կածան ամնացել։ Այսօր մի կոնը բաբի փոփի սաղ սախերը հային հայի դեմ է հանում։ Կարծիք ունեք, որ ձեզ չեն թողում ազատ տեղաշարժվեք։ Սարսափելի վատ կարծիք, այսինքն կավահանգած լավ կարծիք։ Նիկոլին են պաշտպանում, Նիկոլի պահապաններն են հրեշտակի։ Կարող է պատճառաբանել։ Մենք եկել ենք հայրենիքի համար պայքարենք, ոչ թե եկել ենք իրան տերեսը տեսնենք։ Բայց ես այդ մարդկանցից չեմ։ Կոնկրետ եկել եմ հատուկ նպատակով եւ ուզում եմ ապահովման մասնակցել։ Ինչ իրավունքով ապահով։ Ինչին եք ուզում մասնակցել։ Միտինգի։ Չեն թողում տեղաշարժվել։ Եթե նկատում եք, ոչ, այնպես է փաթը կազմած, ոչ։ Չի թողում մտնենք ներս։ Գնում ես փակե։ Բա Հայաստանում Thank you.
Ինչ է կարծում հրաժարական կներկայացնի Նիկոլ Փաշինյանը։ Չեմ ուզում առաջին մտնել իրադարձություններից, ամեն դեպքում նորմալ խելամիտ իրոք իր ժողովրդի մասին մտածող իշխանությունը այս ըմբոստությունը տեսնելով պիտի հրաժարական դառնա, բայց այս պարագայում անկանխատեսել իշխանությունների պարագայում չեմ կարող ասել, դուք ինքներդ տեսնում տասնյակ հազարավոր ոստիկաններ, ինչպես էլ շրջապատել ժողովրդին վարչապետի Հայաստանի Հանրապետության վարչապետի Աթոռ Զբաղեցնովի ասած ժողովրդավարության բաստիոն, ժողովրդավարությունը բրենդ, խաղաղությունը օրակարգում է, սա է բայց հաջողելու է շարժումը, ես ասում եմ, կան դրակ չկա։